Եվս մեկ անգամ բարև ձեզ, ներածական խոսքս նվիրված կլինի օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը կայացած ստորագրությունների եւ այդ փաստաթղթերի շուրջ կարծիքին։ Ուրեմն շատ կոնկրետ փորձեմ ուղղակի մեկնաբանել, թե ինչ են կողմերը ստացել այդ ստորագրված փաստաթղթերից։ Առանց բովանդակության մեջ մտնելը, որովհետև բովանդակության մասին խոսակցություն շատ է եղել։ Նայեք, Միացյալ Նահանգները շատ կոնկրետ ստացել են Միջանցքի վերահսկողություն, ապագայում ձևավորվող Միջանցքի վերահսկողություն, ստացել են Իրանի հետ սահման փաստացի վերահսկողության հնարավորություն Հայաստան-Իրան սահմանը եւ երրորդը դա Նոբելյան մրցանակի ներկայացումն է Միացյալ Նահանգների նախագահի։ Ինչ է ստացել Ադրբեջանը։ Ստացել է Միջանցքի իրավունք Հայաստանի Հանրապետության տարածքով, ստացել է Մինսկի խմբի լուծարում եւ ստացել է 907-րդ բանաձևի չեղարկում։ Շատ կոնկրետ։ Հիմա ինչ է ստացել Հայաստանը։ Անկեղծ ես փորձել եմ այդ փաստաթղթերում գտնել որևէ կոնկրետություն, թե ինչ է ստացել Հայաստանը։ 0 Միայն խնդիրներ, որոնց մասին ավելի ուշ կասեմ։ Եվ վերջապես ինչ է ստացել Նիկոլ Փաշինյանը։ Դու այստեղ կա շատ կոնկրետ բան, ինչ ստացել է Հայաստանի վարչապետը։ Ստացել է մեկ նկար նախագահ Տրամփի ստորագրությամբ եւ ստացել է իրավական ուժ չունեցող մի թուղթ, որը հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ խաբել հայ ժողովրդին։ Հիմա չոր մնացորդում իրականում սա է։ Եվ ինչ եզրակացություն, նախնական եզրակացություն կարելի է անել այս առիթով, որ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը եղել է դեկորացիայի դերում, այնտեղ եղել են սեղան, աթոռ, նկար կար, դրոշ կար եւ Փաշինյան կար։ Եվ մի երկու խոսք ավելի լավ հասկանալու համար, թե ինչ է նշանակում նախաստորագրում։ Նայեք, երբ երկու կողմ բանակցում են ինչ-որ փաստաթղթի շուրջ, թիմերը գալով համաձայնության նախաստորագրում են այդ փաստաթուղթը։ Դա տեխնիկական գործողություն է։ Նախաստորագրում են հետագայում որևէ առիթի ժամանակ, օրինակ պաշտոնական այցի ժամանակ երկրի ղեկավարները ստորագրում են նախաստորագրված փաստաթղթեր։ Տեխնիկական գործ է ըստ էության նախաստորագրումը։ Ինձ համար ընդհանրապես հասկանալի չի, թե պետության ղեկավարների ներկայությամբ ինչ է նշանակում նախաստորագրում։ Եթե ամեն ինչ պայմանավորված է, ավելի լավ առիթ ստորագրել այդ փաստաթղթերը հենց ղեկավարների կողմից չէր կարող լինել։ Սա իսկապես հարցեր է առաջացնում նաև բովանդակային։ Հիմա մի քանի խոսք տրանզիտային հնարավորությունների մասին, որովհետև այդ փաստաթղթերը ոնց որ փորձում է ներկայացվել նաև Խաղաղության խաչմերուկ այդ թեզի շրջանակներում, չէ՞, դրա իբրև շարունակություն կամ գործնական քայլ։ Նայեք, յուրաքանչյուր երկրի տրանզիտային ներուժը բաղկացած է 3 մասից։ Առաջինը դա երկրի աշխարհաքաղաքական դիրքն է, երկրորդը դա ռելիեֆն է եւ երրորդը ճանապարհային ցանցերի վիճակը։
որակը, զարգացվածության խորությունը եւ այլ եւ այլ։ Հիմա երկու առաջի պայմանը դա պարտադիր պայման է։ Եթե այդ պայմանները կան, ապա երրորդը ճանապարհների վիճակը ներդրումների հարցը, աշխատանքի հետևողականության հարցը։ Հիմա այս առաջարկումը մենք նայենք քարտեզին եւ հասկանանք ինչ է նշանակում Հայաստանի համար խաղաղության խաչմերուկը եւ ինչ տրանզիտային ներուժ ունի Հայաստանը։ Ես քննրեմ միացնեք ուղղակի քարտեզը։ Չենք ալարել հատուկ այսպիսի քարտեզ ենք այստեղ տեղադրել։ Հիմա նայեք։ Թուրքիա, Վրաստան ունեն բոլոր հնարավորությունները շրջանցելով Հայաստանը հաղորդակցվել իրար հետ։ Թուրքիա, Ռուսաստան եւս նույնը։ Վերին Լարսում թուրքական մեքենաները շատ ավելի շատ են, քան հայկական մեքենաները։ Ուղղակի երկիրն ավելի մեծ է նաև։ Վրաստան, Ադրբեջան։ Դուք տեսնում եք, որ ամբողջությամբ հնարավորությունը կա, տրանսպորտային կապը կա եւ հիմնական ակտիվ աշխատող միջանցքը Կասպից ծովի եւ Սև ծովի միջև հենց սա է։ Հիմա Իրան, Ադրբեջան, խնդրեմ, բոլոր հնարավորությունները եւս ունեն եւ Իրան, Ադրբեջան առևտուրը այսպես ոչ ոք չի անում Հայաստանի տարածք մտնելով։ Նույնը Թուրքիա, Վրաստան, Հայաստանի տարածքով չեն գնում, անիմաստ է ուղղակի, ոչ մի ֆուռ եւ առորդ Հայաստանով չի փորձել գնա Վրաստան։ Իրան, Թուրքիա եւս նույն վիճակն է։ Եվ ըստ էության Հայաստանը իր աշխարհաքաղաքական դիրքով այս երկրների համար տրանզիտային ներուժ գրեթե չունի։ Բայց մեկ բացառություն Ադրբեջան, Թուրքիա։ Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունները ենթադրվող միջանցքը իսկապես էական նշանակություն ունի։ Եվ այդ նշանակությունը ունի մի քանի բաղադրիչ։ Որպես թուրքական պրոյեկտ, ասենց Տուրանի պրոյեկտ, եւ ինքը իսկապես կարող է ունենալ եւ ունի տրանզիտային ներուժ։ Եվ եւս մեկ հանգամանք յուրաքանչյուր տրանսպորտային միջանցք դա նաեւ աշխարհաքաղաքական ներուժ է այդ երկրի համար, աշխարհաքաղաքական գործոն։ Եվ ինչ ենք մենք տեսնում։ Հայաստանի տարածքի միայն այն մասը, որը ունի տրանզիտային ներուժ, տրվում է Միացյալ Նահանգների երկարատև պայմանագրով կառավարման։ Դուք հասկանում եք, տրվում է Միացյալ Նահանգներին միայն այն հատվածը Հայաստանի Հանրապետության, որը ունի իր մեջ տրանզիտային ներուժ, նաև աշխարհաքաղաքական կշիռ։ Հասկանալի է այս հատվածը։ Հիմա շարունակենք։ Ինչ ակնկալիքներ մենք կարող ենք ունենալ այս Տրամպի ճանապարհից։ Սա է։ Եվ ինչն է մեր շահը այստեղ։ Ինչը կարող է լինել մեր շահը։ Առաջինը, եթե երասխ, ջուլֆա, Իրան երկաթուղին սկսի աշխատել։ Մենք կստանանք երկաթուղային կապ Իրանի հետ։ Եվ եթե երկաթուղի կապը նաև դեպի Ռուսաստան, Ադրբեջանի տարածքով։ Այդ երկու գործոնն են միայն հետաքրքիր Հայաստանի Հանրապետության համար։ Եթե այս երկու բանը Հայաստանը չի ստանում, ամբողջ պրոյեկտը անիմաստ եւ վտանգավոր պրոյեկտ է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա նայեք, ինչ կարգի ռիսկեր այստեղ կան։
կառուցվում է եւ հայտարարվել է դա Ղարս Իգդիր Նախճեվան ճանապարհը։ Երկաթուղին։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ երկաթուղային կապը այս միջանցքով Ադրբեջան, Նախճեվան եւ Թուրքիա կարող է անխափան աշխատել, բայց կապը Հայաստանի հետ կարող է չաշխատել։ Դուք պատկերացրեք, այս փաստաթղթերը սկսում են կյանքի կոչվել, Ադրբեջանը կառուցում է, Թուրքիան է կառուցում, Ադրբեջանն է վերակառուցում այս կտորը եւ չի վերակառուցում կապը Հայաստանի միջև Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ինչ ենք ունենալու։ Ոչինչ։ Զրոյական վիճակ Իրանի հետ կապի հաստատման գործում եւ Ռուսաստանի հետ։ Կարող է այս վիճակում, եթե նման ռիսկը իրականություն դառնա, կարող ենք մենք ինչ-որ ձևի ստիպել Միացյալ Նահանգներին, որը կառավարող է լինելու Տրամպի ճանապարհի մեղրիով, կարող ենք մենք իրենց ստիպել։ Խիստ կասկածում եմ։ Շատ խիստ կասկածում եմ, որովհետև պայմանագիրը շատ հստակ իրավունքներ է սահմանելու այն ընկերության նկատմամբ, որը վերահսկելու է այդ միջանցքը։ Հիմա ինչ էր կարելի այստեղ անել։ Ես կփորձեմ, որովհետև լրագրողները նաև սիրում են, թե չէ հարց տալ, իսկ դուք ինչ կանեիք։ Այդ հարցը ասենց մշտական հնչող հարց է։ Ինչ էր կարող անել Հայաստանը։ Կարող էր պնդել, որ Տրամպի ճանապարհը լինի ոչ թե 42 կիլոմետրանոց, այլ լինի առնվազն 4-5 անգամ ավելի երկար, մինչև Երասխը։ Եվ այդ դեպքում նույն պայմաններով կողմերի համար այդ դեպքում պատասխանատվությունը կլիներ հենց Միացյալ Նահանգների վրա այդ միջանցքի, այդ ամբողջ ճանապարհի անխափան աշխատանքի։ Հեշտ էր սրան հասնել, այո հեշտ էր, որովհետև Միացյալ Նահանգների շահը այստեղ ակնհայտ երևում է։ Նախագահ Տրամպին կասվեր, գիտեք, ինչ է նշանակում 43 կիլոմետր։ Տրամպը սիրում է ամեն ինչ ավելի մեծ, այսպես խոշոր, ավելի տպավորիչ պրոյեկտներ, մենք առաջարկում ենք ավելի մեծ պրոյեկտ, ավելի հետաքրքիր, իսկապես խաչմերուկ եք դառնում այս կարևոր հանգույցի վրա։ Եվ այդ պարագայում Ալիևը ստիպված պետք է լիներ ճանապարհներ գտնել կամ հետաձգելու կամ մերժելու։ Այսպես դեկորացիայի դերում կլիներ Հեյդար Իլհամ Ալիև։ Կարծում եմ սա պարզ բան է։ Ինչու չի արել Նիկոլ Փաշինյանը։ Որովհետև ինքը Հայաստանի մասին չէր մտածում։ Ինքը մտածում էր նկարի մասին, որը կարելի է շատ ակտիվ օգտագործել ներքաղաքական նպատակների համար։ Իդեպ, ես էլ նկար ունեմ Սպիտակ տանը, օրինակ Կլինտոնի հետ, ստորագրությամբ, բայց այդ նկարի դիմաց ոչ մի բան չեմ տվել։ Սա ուղղակի պրոտոկոլային նկարներ են, անում են բոլորի հետ եւ դրա դիմաց պարտադիր չէր քո տարածքի տրանզիտային առումով ամենից գրավիչ կտորը կառավարման հասնել այլ երկրի ընկերության։ Հիմա ինչ է կարելի անել հիմա։ Ես համոզված եմ, որ կա երկու տարբերակ։ Առաջի տարբերակը փորձել այնուամենայնիվ մեծացնել այս պրոյեկտը Միացյալ Նահանգների հետ։ Փորձել մեծացնել, առաջարկել։ Որովհետև Միացյալ Նահանգների հետաքրքրությունը այստեղ ակնհայտ է։ Այն դեպքում, երբ
երբ պրոյեկտի այսպես մեծացումը չի հաջողվում, որովհետև կարծում եմ Ալիևը մերժելու է սա, եւ սա ցույց է տալու, որ ինքը շատ գրգռված չի, որ նաեւ Հայաստանը եւ կստանա դեպի Իրան, ուրեմն երկրորդ տարբերակը եւս շատ պարզ է։ Շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգներին, ասել ես ինչ լավ գաղափար է, բայց այդ ճանապարհը, այս կտորը կկառուցենք մենք, Հայաստանի Հանրապետությունը։ Ճանապարհի անունը կմնա Տրամպի ուղի եւ այլ, բայց կոնտրոլի հարցը կմնա Հայաստանի Հանրապետության։ Եվ սա եւս կուլուցի մեկ կարևոր հարց։ Նայեք, Իրանը ունի սահմաններ 7 երկրների հետ։ Եվ միայն Հայաստանի Հանրապետության եւ Իրանի սահմանում հայտնվելու են ամերիկացիներ։ Բրավո։ Եթե որևէ մեկը մտածում է, թե Իրանում երջանիկ են սրա համար, խորը հիասթափություն պետք է ապրեն։ Ամենից մոտիկ ամերիկյան, այսպես, ամերիկացիք Իրանի սահմաններից ինժերլիկում են, որը միջերկրան ծովի ափին է։ Եվ ուղղակի այսպիսի որոշում կայացնել չափազանց ռիսկային է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա մեծ հարց է Իրանի համար, ինչն ավելի վտանգավոր, Միացյալ Նահանգների ներկայությունը այս սահմանում, թե Ադրբեջանի ներկայությունը այս սահմանում։ Մեծ հարց է, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Համոզված եմ, որ այդ հարցի պատասխանը չունի նաև Հայաստանի կառավարությունը։ Եվ փաստ է, որ այսօրվա վիճակը մեծապես նաև կախված էր Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշման հետ, շատ կտրուկ մոտեցման հետ, որ թույլ չեն տա սահմանի որևէ փոփոխություն։ Իմաստը հետևյալ հարցն է առաջանում. ինչ գումարներ են պետք սա կառուցելու համար, որովհետև Նիկոլ Փաշինյանի բացատրությունը եղել է մեկը, չափազանց թանկ է, մոտ $1 միլիարդ պետք է արժենա ճանապարհի կառուցումը եւ դրա համար պատվիրակելու են այդ հարցը Միացյալ Նահանգներին։ Փորձենք հասկանանք իրականում ինչ արժի ճանապարհի շինարարությունը։ 17 թվականին մենք Հայաստանի համահայկական հիմնադրամը կառուցել է Վարդենիս Մարտակերտ ճանապարհը։ Ընդհանրապես այստեղ 114 կիլոմետր երկարությամբ։ Ինչքան փող է ծախսվել ձեր կարծիքով։ 17 միլիարդ դրամ, որի մի զգալի մասը կառուցվել է շատ ավելի բարդ տեղանքում, շատ ավելի բարդ եւ գրեթե զրոյից։ 17 միլիարդ դրամ, մոտ $40 միլիոն։ 1 կիլոմետրը մոտարապես $400,000։ Մի քանի տարի անցել է, դրան գումարենք սղաճը, արժեզրկումը, գումարների եւ մենք հաշվենք $500,000։ Դրան գումարենք ավելի լայն ճանապարհ, ավելի լավ, ավելի սիրուն, ներառենք նաև ԿՊ-ի օդկատները, որոնց մասին ուղղակի բոլորն են այսօր խոսում, թող այդ ճանապարհը 1 կիլոմետրը լինի $1 միլիոն։ 43 միլիոն դոլարով կարելի է կառուցել ավտոճանապարհ, երկաթուղային ճանապարհը կա, ուղղակի չկա ռելսերը եւ շպալները, եւս $43 միլիոն։ Հայաստանի կառավարության պահուստային ֆոնդը 65 միլիարդ դրամ է, $160 միլիոն։ Եթե 2 տարով վրա կամ 3 տարով վրա բաժանեք ու 1 տարի պարտիավաճառք չստանաք, ուղղակի նույնիսկ վարկ վերցնելու կարիք չկա։ Բալավ ամոթ չեք անում։ Հայաստանի ամենից գրավիչ կտորը
հանձնել Միացյալ Նահանգներին, ստեղծել ռիսկեր Իրանի հետ հարաբերություններում, հեքիաթ պատմել $1 միլիոն ծրագրի մասին, 1 միլիարդ, երբ դու ունես հնարավորություն 2-3 տարում ուղղակի այդ ճանապարհը կառուցել։ Հիմա մի քանի խոսք այդ Միջանցքի իրական կարևորության մասին։ Միջանցքը ունի իսկապես տրանզիտային ներուժ, այստեղ երկու կարծիք չի կարող լինել, բայց այդ տրանզիտային ներուժը մի քիչ չափազանցված է։ Ասում են նաև կենտրոնական Ասիայի գազի, նավթի հնարավոր արտահանումները դեպի Եվրոպա։ Նայեք, թուրքմենական գազը ամբողջությամբ գնվում է Չինաստանի կողմից 2009-14 թվականներին կառուցվել են շատ հզոր գազատարներ, ուղղակի այդ գազը չկա։ Այդ նավթն էլ չկա, որտեղ հասարակական նավթը շատ մեծ հաջողությամբ արտահայտվում է Ռուսաստանի տարածքով, Նավառոսիσκով դեպի Եվրոպա։ Չկան այդ պաշարները։ Գործող նավթամուղը Բաքու-Ջեյխան մոտավորապես 65-70%-ով է ծանրաբեռված հիմա։ Ավելի իրատեսականը հետևյալը։ Այս ճանապարհը իսկապես հետաքրքիր է Թուրքիայի համար իր աշխարհաքաղաքական պրոյեկտի տեսանկյունից։ Կապը Ադրբեջանի հետ, կապը Կենտրոնական Ասիայի հետ։ Ադրբեջանի համար չափազանց կարևոր է կապը Նախիջևանի հետ, կապը Թուրքիայի հետ։ Սա մեկ հանգամանք եւ այս ճանապարհը ավելի ճիշտ ոչ թե այս ճանապարհը, այլ ամերիկացիների վերահսկողության տակ գտնվող այդ միջանցքը չափազանց հետաքրքիր է նաեւ Իսրայելի համար։ Իրանի հետ իրենց ասենց երկարատև ծրագրերի իրականացման գործում։ Հիմա ինչ կարգի շահ, բացի այս վերջին նշվածից ունեն Միացյալ Նահանգները այստեղ։ Կենսական, տնտեսական շահեր Միացյալ Նահանգները այս տարածաշրջանում ուղղակի չունեն։ Դուք կարող եք նայել թվերը, առևտրի, չկան ուղղակի, չի երևում։ Ավելին, Միացյալ Նահանգները որդեգրել են շատ հստակ քաղաքականություն, զսպել Չինաստանին։ Երկու կուսակցության կողմից սա, այսպես ասենք, ընդունված քաղաքականության գիծ է, շատ հստակ։ Ալիևը հայտարարում է նաև Չինաստանում, որ այս միջանցքը չափազանց կարևոր է լինելու հենց Չինաստան-Եվրոպա առևտրի զարգացման գործում։ Հիմա այդ կոչված սրեդիննի կորիդոր են ասում, միջին այդ սենց է գնում, շատ հավանական է, որ մի կտորներ, այսպես ասենք, մի մասը ապրանքների կուղղվեն այս միջանցքով։ Եվ այստեղ չի բռնում Միացյալ Նահանգների շահը զսպել Չինաստանին եւ Միացյալ Նահանգների շահը, այսպես կառուցել միջանցք, որը հիմնականում ծառայելու է չինական ապրանքների արտահանման գործին։ Այստեղ եւս հարցեր է առաջանում եւ այդ հարցերը որոշակի եզրակացություններ է բերում, թե իրական նպատակը այս ճանապարհում Միացյալ Նահանգների հայտնվելը ինչի համար է։ Հիմա գիտեք մի վիճակ է ստեղծվել, երբ չափազանց կարևոր գործոններ ուղղակի Հայաստանի Հանրապետությունը բաժանում է, Արցախը տանք Ալիևին, ինչ ուզում է Էրդողանը տանք, Ալիևը տանք, բաղ ասելու Մակրոնը ինչ ուզում է տանք, Թրամփը ինչ ուզում է տանք, Հայաստանի հաշվին մայր Տերեզա է աշխատում այս մարդը։
Տպավորությունը սա է։ Բարեբախտաբար աղջիկ չի ծնվել, ազգային խայտառակություն կլներ։ Ըստ էության սա մեծ աշխարհաքաղաքական խաղի մի էլեմենտ է, եւ այս էլեմենտում Հայաստանի Հանրապետությունը, ավելի ճիշտ Հայաստանի վարչապետը գնդակի դերում էր։ Երբ այսքանը որպես ներածական խոսք կրկնեմ, չենք ալարել, բերել ենք այս քարտեզը, տեղադրել ենք, որ ավելի տեսանելի եւ հասկանալի լինի ինչ է կատարվում Հայաստանի շուրջ։